Այսօր տարածաշրջան կատարած հերթական այցի շրջանակներում Երևանը ժամանել ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահներ Ռոբերտ Բրատկեն, Բերնարդ Ֆասյան և Իգոր Պոպովը։ Երեկոյան միջազգային միջնորդները բանակցեցին արտգործնախարարի հետ։ Փակ հանդիպումից հետո համանախագահները լրագրողներին ասացին. Мы обсудили ход мирного процесса, переговорного процесса. Մենք քննարկեցինք խաղաղ բանակցությունների ընթացքը, թե ինչպես են ընթանում Սոչիի հանդիպման պայմանավորվածությունները, քննարկեցինք Ղարաբաղյան հակամարտության գոտում հրադադարի խախտումների դեպքերը հետաքննելու մեխանիզմները։ Մենք նաև շոշափեցինք նախարարների սպասվելիք հանդիպման մանրամասները, որտեղ քննարկվելու են Սոչիի հանդիպումից հետո իրենց երկրների ղեկավարների կողմից առաջադրված հարցերը։ Ваша позиция касательно заявления господина Алиева? No comment. Վաղը համանախագահներին կընդունի նախագահ Սերժ Սարգսյանը։ Ստեփանակերտում ևս համանախագահներին սպասում են վաղը, ծրագրված է նրանց հանդիպումը Լեռնային Ղարաբաղի նախագահ Բակո Սահակյանի հետ։ Միջազգային միջնորդների հերթական տարածաշրջանային այցը կավարտվի Բաքվում։